Ջրի նոր սակագինը հայտնի կլինի նոյեմբերի վերջին։ Այդ օրերին հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը կհաստատի փոփոխությունը, իսկ հունվարից քաղաքացիները ջրի դիմաց արդեն կվճարեն նոր սակագնով։ Վեոլեա ջուրը գործող 180 դրամի փոխարեն առաջարկել է 1 խորանարդ մետրի գինը դարձնել մոտ 223 դրամ։ Սրան զուգահեռ ջրային պետական կոմիտեի և Վեոլեա ընկերության հետ հանձնաժողովը քննարկում է երկարաժամկետ գնային քաղաքականություն ունենալու հնարավորությունը։ Այսինքն վարձակալության պայմանագրում այնպիսի փոփոխություններ պետք է կատարվեն, որ առաջիկա 10 տարվա համար ունենանք ջրի կայուն գին։ Դա ընդհանրապես որոշակի սակագնի բարձրացում, բայց որը կմնա կայուն 10 տարիների ընթացքում։ Թե Վեոլեան առաջարկել է սակագինը բարձրացնել մոտ 43 դրամով, հանձնաժողովը դիտարկում է 20 դրամ թանկացման հնարավորությունը։ Առաջարկվում է նաև սոցիալապես անապահով սպառողների համար ջրի գինը չբարձրացնել։ Մյուս սպառողների համար բյուջեից վարձակալության վճարներով գնի զսպում չի կատարվի։ Շուրջ 200 դրամ է ստացվում մեր նախնական հաշվարկներով բոլոր սպառողների համար բացառությամբ սոցիալապես անապահովների։ Վերջին շրջանում ջրի կորուստները փոքրինչ նվազել են։ Մոնիթորինգի արդյունքում արձանագրել են, որ բազմաթիվ բաժանորդներ ջուր են գողանում։ Տեխնոլոգիական կորուստներ նույնպես կան։ Բաժանորդների մոտ հաշվիչները տեղադրված են 10-ից 12 տարի արդեն։ Հաշվիչի ստուգաչափման սկզբնական ժամկետը եղել է 5 տարի, այսինքն 5 տարի հետո այդ հաշվիչը պետք է փոխվեր։ Բաղրամյանը չի կարող պնդել, որ գազի գինը չի բարձրանա, բանակցությունները շարունակվում են։ Այս պահին Էլցանցերից ու Գազպրոմից հայտեր չեն ստացվել։ Կախված նրանից, թե սահմանին ինչ գազի գին կձևավորվի, եթե օրինակ բանակցությունների արդյունքում ունենանք նույն գինը, կարծում եմ, որ գազի սակագնի փոփոխություն առնվազն չեն կարող։ Հանձնաժողովի նախագահը մեկնաբանել է նաև ամռանը հոսանքի հաճախակի անջատումները։ Ատոմականի կանգառը, երկարատև և հրազդան 5 կայանը համակարգում չունենալը, ամառային ամիսներին հնականաբար այդ շոկ ժամանակ, երբ որ օդորակիչները միացնում են, բավականին բեռի մեծ բեռ է լինում։ Դեկտեմբերին Երևանում նոր ջերմակայան կունենանք, այն իտալական ընկերություն է կառուցում։ Հանձնաժողովը վստահեցնում է, նոր ջեկի կառուցումից հետո հոսանքային անջատումներ այլևս չեն լինի։ Հիմա Արցախից ներկրվող Էժան էլեկտրաէներգիայի պակաս կա։ Իզաբելա Հովանիսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։